ասենք, նույն այսպես կոչված Թրամփի ճանապարհի օգուտից ինչ որ 30% ըստ լրատվամիջոցներում հրապարակված տվյալների, ուրեմն գնալու է Ադրբեջանի։ Հետաքրքիր է ինչի։ Ասենք, Ադրբեջանի տարածքով անցնող բեռներից Հայաստանը օգուտ ստանալու է։ Ոչ։ Որքան գիտեմ, այդ տրիպի ստորագրած պայմանագրով 30%-ը մեզ է մնում, 30%-ը Ադրբեջանին է անցնում, 40%-ն էլ ամերիկացիներին է անցնում։ Այն պարագայում, երբ որ այդ 40 կիլոմետր, 43 կիլոմետր տարածքը անցնում է Հայաստանի Հանրապետության տարածքով։ Ադրբեջանը ինչ գործ ունի, այդտեղից օգուտ է ստանում։ Ի դեպ, տեղեկացնեմ, որ Ամերիկայի դեսպանատունը Երևանում արդեն հայտարարել է, որ ամերիկյան մաքսային եւ սահմանային ծառայության աշխատակիցները արդեն գտնվում են Հայաստանի Հանրապետությունում։ Այո։ Ի դեպ, նաև նշեմ, որ մեր ինքնիշխանության մասին բարձրաձայնող հատկապես շիրակցի, գյումրեցի քայլիստները մի հատ չեն հարցնի, մի հատ կհարցնեն իրենց դավաճանաբողմակի պարագլուխ Նիկոլին, իսկ ով է Ադրբեջանից Հայաստան մտնող բեռներին մոտենալու կամ Ադրբեջանից Հայաստան մտնող ադրբեջանցիներին մոտենալու, մեր մաքսավորները մոտենալու են։ Այդ հարցը ունի մեկ պատասխան՝ այո կամ ոչ, լակոնիկ մեկ պատասխան՝ այո կամ ոչ։ Եթե երկար բարակ պատասխանեցին, ուրեմն դուք հաստատ համոզված եղիք, որ որևէ ձևաչափով ուրեմն հայերը չեն վերացնելու եւ կատարվելու է եւս մեկ անգամ Ադրբեջանի բռնապետի պահանջը, այսինքն ադրբեջանցիներին հայերը չեն մոտենալու եւ ադրբեջանցիները չեն տեսնելու, ինչպես Ալիևը ասեց, հայ ուրեմն սահմանապահի երես։